Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բարև ձեզ։ Փաստիֆոյի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Երևանի ընդհանուր իրավասության քաղաքացիական դատարանի նախկին դատավոր փաստաբան Զարուհին Աշխարյանին։ Բարև ձեզ, Տիկին Աշխարյան, շնորհակալ եմ ձեր հավելությունների համար։ Ես ինքս շնորհակալ։ Տիկին Աշխարյան, օրերս Վարչապետի դատական խորհրդի աշխատակազմ դատական դեպարտամենտի անունից տեսանյութ հրապարակվեց, տեսաֆիլմ հրապարակվեց, որով հանրային հնչեղություն ունեցող 5 գործերով ցկցկումները իրենց բնդմամբ տապալման համար մեղադրանքներ են հնչեցվել դատավորների հասցեին։ Ինչ մեսիջ էր պարունակում տեսանյութը դատավորների համար։ Նախ առիթ արդեն ունեցել եմ ասել այդ մասին մի փոքր, բայց նաև ընդգծեմ, որ այն հանգամանքը, որ տեսանյութը պատրաստվել է դատական դեպարտամենտի կողմից, ինչպես մենք տեսահոլովակից ենք հենց հասկանում, իրականում դա այդքան էլ չէ, կարող է պատրաստվել են հենց իրենց կողմից, բայց պատվիրվել են և կոնկրետ այն գործերն են ընտրվել, որոնք որ ընտրվել են Վարչակույտ դատական խորհրդի գործող նախագահի ուղղակի ցուցումով, որի մասին պարոն Անդրեասյանը անկաշկանդ հայտնել է հենց ՀՄԷԿ հեռուստաընկերության տաղավարում։ Սա ոչ այլ ինչ է, քան ամենացինիկ միջամտությունը դատական իշխանության անկախությանը։ Ինչ վերաբերում է մեսիջին, մեսիջը անկաշկանդ այդպես ուղղակի անթակույց ձևով հրապարակային էր և խիստ վտանգավոր, որովհետև մեսիջը հետևյալն էր. Բոլոր այն դատավորները, որոնք չկատարեն իրենց հասցված ցուցումները, կարող են հրապարակայնորեն քարկոծվել տարբեր հարթակներում, դա կտարածվի ողջ հանրապետությունով և դատավորներ, դուք չեք ունենա ոչ մի օր հանգիստ, ձեզ կճանաչեն ամենուրեք, ձեր դեմքերը կճանաչեն ամենուրեք և դուք հասարակական պարսավանքի կընդարկվեք։ Խորհրդային միությունների միության ժամանակ կար այդպիսի պատժամիջոց, հասարակական պարսավանք, երբ անձի նկարը խփում էին պատին և տակը գրում էին մի վարկաբեկող, անպայման խայտառակող մի արտահայտություն կամ տեքստ նույնիսկ, այդ նույնը կատարել է Վարչակույտ դատական խորհուրդը և այն պատրանքային թեզը, որ սա ուղղված է դատավորների հեղինակության բարձրացմանը, սա ուղղակի ծիծաղելի է, որովհետև իրականում այն ուղղված է դատավորների, ոչ սիրած դատավորների, ոչ իշխանահաճոյ դատավորների քարկոծմանը, խայտառակմանը, հեղինակազրկմանը, ընդ որում ամենացածր փինաչու մակարդակով է սարքված եղել դա անթակույց։ Տիկին Աշխարյան, դուք նշեցիք, որ յուրային և ոչ յուրայիններին այսպես քարկործելու միտում կար։ Նախկինում երբևէ որևէ Վարչակույտ դատական խորհրդի նախագահի կամ որևէ կազմի դեպքում նման բան չի եղել, այսինքն սա նոր պրակտիկա է ձևավորվում հենց դատական իշխանության կողմից դատավորներին հեղինակազրկելու, ընդ որում նույն Վարչակույտ դատական խորհուրդը դատավորների լիազորություններ է դադարեցվում, իբրև թույլ տրված է կարգապահական խախտման հիմքով դատական իշխանությունը հեղինակազրկելու համար, այս առումով ձեր գնահատականը։ Ես կարծում այն բոլոր անձինք, որոնք որ ինչ-որ մի մտքի ծայրով կարող են անցկացնել, որ լիազորությունները դադարեցրած դատավորները կոնկրետ վարքագծի կանոնների խախտման հիմքով որ փորձ են կատարել հեղինակազրկել դատական իշխանությունը, սա ուղղակի
զավեշտալի կլինի, որտեղ թե դատական համակարգի ներսում եւ թե հասարակության մեջ, եւ անձամբ պարոն Անդրեասյանը նույնպես բոլորից լավ գիտի, որ թե Զարուհին Աղաշխարյանը, թե Դավիթ Հարությունյանը երբեք որևէ գործողություն չեն կատարել, որը ուղված կլիներ դատական իշխանության հեղինակազրկմանը, միայն հեղինակության բարձրացմանը, միայն արդարության արժեքի բարձրացմանը, միայն արդարության որակի բարձրացմանը և դատավորի անկախության դիրքերից էինք խոսում միշտ, թե դատավորի կարգավիճակով, եթե եւ թե այս պահին ես որպես փաստաբան նույնպես շահագրգռված եմ, որպեսզի մենք ունենանք դատական անկախ համակարգ, բայց մենք օրեցօր հեռանում ենք այդ երազելի մեր դատական համակարգից։ Նախկինում քաղաքական իշխանությունն էր, հա, կարծես թե քաղաքական իշխանությունը մասնագիտական համայնքի որոշ ներկայացուցիչներն է, դատավորներին բաժանում են յուրայինների եւ ոչ յուրայինների, բայց այն, որ դատական իշխանությունն է դա անում, դա կարծես թե աննախադեպ երևույթ է։ Նախկինում համենայն դեպս այսպես հրապարակավ նման բան չի եղել, համենայն դեպս ես չեմ հիշում, դուք հիշում եք, դուք ավելի մեծ երբեք երբեք դատական իշխանության անկախությունը այս ցինիկ ձևով նորից ընդգծել չի խաթարվել, ոնց որ պարոն Անդրեասյանի օրոք եւ պարոն Անդրեասյանի կողմից անձամբ, նա անձամբ է հեղինակում այս ողջ գործընթացը, բայց ինձ թվում է բոլորը, ովքեր որ որևէ առնչություն ունեն եւ որևէ աջակցություն են ցուցաբերում այդ հակաօրինական process-ին, պետք է հասկանա, որ նույնիսկ այս իշխանության օրոք մեկականատես ենք լինում այնպիսի դեպքերի, երբ խիստ իշխանահաջող գործող այս կամ այն գործիչ, դատավոր կամ այլ անձ պատասխանատվության ենթարկվում տեղի անտեղին, դա երկրորդական հարցն է, բայց ուզում եմ ասեմ, ոչ մեկ երաշխավորված չի։ Ես չեմ հիշում այսպիսի նսեմացուցիչ վարքագիծ բարձրագույն դատական խորհրդի կողմից 18 թվականից սկսած միջև այս իրադարձությունները։ Կոպիտ ասած, այս ընթացքը դատական իշխանության նսեմացման եւ անկախության խաթարման սկիզբը առել մեծ հաշվով հենց պարոն Անդրեասյանի օրոք, հենց իրեն գալով եւ հեղինակվել է իր կողմից։ Դուք հիշեցրիք, որ Կարեն Անդրեասյանն ինքն է հրահանգել ուսումնասիրություններ կատարել եւ տեսանդ պատրաստել ինչի մասին, եւ ինքն է ասել հենց հարցազրույցի ընթացքում, բայց պատրաստողը փաստացի դատական դեպարտամենտն է, հիմա ներկայացվում է որպես դատական դեպարտամենտի անունից, դեպարտամենտը որևէ լիազորություն ունի գնահատական տալու դատավորի գործունեությանը։ Ոչ, նման լիազորություն չունի նաև բարձրագույն դատական խորհուրդը, չունի նման լիազորություն նաև բարձրագույն դատական խորհրդի նախագահը։ Մենք պետք է հասկանանք, որ դատական դեպարտամենտը օրենքով ենթարկվում է բարձրագույն դատական խորհրդին, հանդիսանում է բարձրագույն դատական խորհրդի աշխատակազմը։ Այսինքն դա նույնն է, որ ինչ որ մի դատավոր իր օգնականին կամ իր գործավարին որևէ հանձնարարական տա։ Այսինքն այն անգամանքը, որ դուք մեծ տառերով ոլովակում գրել եք, որ դատական դեպարտամենտի կողմից է պատրաստված տեսանյութը, իհարկե, հո պարոն Անդրեասյանը անձամբ նկարահանումներ չէր իրականացնելու, իհարկե նա պետք է հանձնարարի։ Գիտեք, այդ տեսահոլովակում հնչեցվում են այնպիսի գնահատականներ, այնպիսի որակումներ և պիտակներ են տրվում գործող դատավորներին, որ սա որևէ բացատրություն, որևէ արդարացում չի կարող ունենալ։
Եվ ես կարծում եմ, որ արդեն մի անգամ առիթ ունեցել եմ ասելու, որ այս տեսահոլովակը և դրա բոլոր մասնակիցները, բոլոր ներգրաված անձինք, սկսած այս հաղորդավարներից, այդպես ասեմ, երևի և վերջացրած բարձրագույն դատական խորհրդի նախագահով, ով ընտրություն է կատարել այդ գործերի և ով հանձնարարականներ է տվել, բոլորը պետք է ենթարկվեն պատասխանատվության ամենասեղմ ժամկետներում, որպեսզի դա նոր ծավալներ, այդ մի մղումը նոր ծավալներ չստանա, որտեղ սա շատ վտանգավոր է, և կարծում եմ, որ այս ալիքի տակ հենց տեսանյութը հեղինակած անձինք կարող են ընկնել։ Որպես պատնեշ են օգտագործում խոսնակը։ Այո, այո։ Դուք նշեցիք, որ սա արդարադատության իրականացմանը միջամտություն է ձեր խոսքում։ Հիմա այստեղ նաև քրեական բարույթ նախաձեռնելու հիմքեր տեսնում եք, թե ոչ, և եթե ոչ քրեական, ապա նույն Կարեն Անդրեասյանի կարգապահական պատասխանատվության ենթարկելու հիմքեր կան, թե ոչ։ Կարգապահական վարույթի մասով միանշանակ ասեմ, որ ես տեսնում եմ այս հիմքերը, ու այսքան ամուր կարգապահական վարույթ մենք կարծես թե դեռ չենք ունեցել բարձրագույն դատական խորհրդում, ինչքան կարող է լինել Անդրեասյանի վերաբերյալ վարույթը հենց այդ հիմքով։ Այլ հարց է, որ մենք պետք է փորձենք գտնել 3 հոգի բարձրագույն դատական խորհրդում, որոնք կքվեարկեն կարգապահական վարույթի հարուցման օգտին։ Վստահ չեմ, որ այդ 3 հոգին մենք կարող ենք գտնել բարձրագույն դատական խորհրդում, որովհետև բարձրագույն դատական խորհրդի հիմնական մասը ամբողջությամբ գտնվում է պարոն Անդրեասյանի ազդեցության, ուղղակի ազդեցության տակ։ Ընկերական թե այլ շարժառիթներով, դա թողնենք մի կողմ, չեմ կարող ասել։ Ինչ վերաբերում է քրեական վարույթներին, ես ինձ չեմ համարում քրեական իրանքի մասնագետ, և չեմ կարող հաստատապես պնդել, բայց հրապարակայնորեն մի շարք մասնագետներ քրեական իրավունքի այդ մասին արտահայտվել են, և նաև պարոն Թաթոյանը, ով մարդու իրավունքների նախկին պաշտպանն էր, նա արձանագրեց, որ այստեղ տեսնում է քրեական հետապնդման բավարար տարրեր։ Մասնագետները պետք է հարուցեն վարույթ և ուսումնասիրեն և ցուցմունքներ ստանան այդ բոլոր անձանց, պարզեն բոլոր ներգրավածներին, որովհետև ավելի նսեմացուցիչ և հեղինակ կազրկող նյութ դժվար է պատկերացնել։ Ես, օրինակ, կուզենայի ճշտել, պարոն Անդրեասյանը ինչ նկատառումներով է ընտրել այդ 5 գործը։ Կարող էր ընտրել այլ 5 գործ, կամ ոչ թե 5, այլ 115, և կարող էր ընտրել ոչ պակաս հնչեղություն ունեցող գործեր։ Այդպես, օրինակ, մենք ունենք երկրորդ տեսահոլովակը, որը ոչ պակաս խայտառակ է, քան այն տեսահոլովակը, որի մասին քննարկում ենք։ Օրինակ, այդ գործով իրադարձության պահից խոսքը գնում է փոխգնդապետ Արամ Մխիթարյանի դաժանցեցի ենթարկելու օրվանից և մինչև փաստորեն փոխգնդապետի մահվան պահը շուրջ 4 տարի գոյություն չի ունեցել դատական ակտ այդ գործով։ Նախաքննությունը տևել է շուրջ 11 ամիս, այնուհետև շուրջ 1.5 տարի տևել է առաջին ձայն դատարան քննությունը, երկրորդ դատարանում, երրորդ դատարանում, և պարոն Մխիթարյանը մահացել է, կոմայի մեջ է գտնվել և մահացել է, այնպես էլ իր կենդանության օրոք դատական ակտը չտեսած, օրինական ուժի մեջ մտած դատական ակտը չտեսած։ Նա մահացել է 3 օր առաջ Վաճռաբեկ դատարանի որոշումից, որով մտել է վերջնական ուժի մեջ դատական ակտը։
Օրինակ, ինչու այս գործը չի դասվել այդ 5 գործերի շարքին։ Ինչու։ Ես ունեմ դրա պատասխանը, և սա իմ ջալած ուշադրությունն եմ ձեր հրավիրում այն հանգամանքին, որ բարձրագույն դատական խորհրդի ստեղծման պահից ի վեր, այսինքն մի քիչ պակաս քան 6 տարի, 6 տարվա ընթացքում որևէ անգամ տեսանյութ չի պատրաստվել, որը կվերաբերվեր 1 գործին։ Սա առաջի դեպքն է։ Իսկ ինչու է այս գործը ընտրվել, սա էլ է հարց, չէ՞։ Ես կարող եմ ասել, ինչու է ընտրվել։ Ուրեմն, այս տեսանյութով նախ թույլ են տրված որոշակի անճշտություններ և մանիպուլյացիաներ, և ծառայեցվել է այն քաղաքական նպատակի, որ պատվիրվել է այդ տեսանյութը, ես վստահ եմ դրանում։ Այդպես, նախ այդ տեսանյութում անուղղակի գովազդվում է այն փաստաբանական հիմնարկը, ով որ իրականացրել է մեղադրյալ մարսպետի օգնական հարություն, եթե չեմ սխալվում, Գրիգորյանի, ահա, շահերը ներկայացրել է, դատան պաշտպանել է իր շահերը, ընդ որում, նույնիսկ այդ տեսանյութում նույնիսկ արտացոլված է այն փաստաբանը, ով ներկայացիչն է եղել։ Նա ներկայացնում է LOM փաստաբանական գրասենյակը, որի սեփականատերերն են, ինչպես մենք գիտենք, բարձրագույն ներկայիս գործող, բարձրագույն դատական խորհրդի նախագահի կինը և ներկայիս արդարադատության նախարարը։ Այդ ընտրվել է այս գործը, և որով տեսահոլովակով մենք տեսնում ենք, որ այնտեղ ասում են, արդյոք ճիշտ են, որ քարկոծում են այս գործով դատավորին, այդ տեսակ ինչպես ստացվեց, պայմանական կիրառվեց, այս բոլոր փաստաբանի աշխատանքը ներկայացում է ամենադրական իմաստով, որտեղից կարելի է եզրակացություն անել, որ այդ դիմեք նույն փաստաբանական գրասենյակին և կունենաք հաջողություն։ Իհարկե հաջողություն կունենանք, որովհետև այդ փաստաբանական գրասենյակի սեփականատերերը բոլոր դեպքերում բարձրագույն դատական խորհրդի նախագահի ընտանիքի անդամն է և գործող արդարադատության նախարարը։ Իհարկե կունենան հաջողություն։ Ընդ որում, ես ասեմ, որ ես մեծ հարգանքով եմ վերաբերվում այդ գրասենյակի փաստաբաններին, որոնք շատ պրոֆեսիոնալ և մասնագիտական մեծ հմտություններով օժտված անձինք են, մեծ հարգանք ունեմ իրենց նկատմամբ, բայց դա իրողությունը չի ջնջում։ Ես չգիտեմ, եթե ԼՕԵՄ ընկերությունը չներկայացներ տվյալ անձի շահերը, արդյոք կունենար Հարություն Գրիգորյանը այսպիսի հաջողություն։ Այնտեղ կան ևս մի շարք մանիպուլյացիաներ, օրինակ արձանագրվում է, որ որևէ ապացույց գործով չի ձեռք բերվել, այ հաղորդավարն է ասում, որ Տրդատ Սարգսյանը որևէ առնչություն է այս գործին։ Դատավորը այդպես չի ասել, դատավորին նույնպես դարձրել են այս կրկեսի անդամ։ Դատավորը չի ասել, որ Տրդատ Սարգսյանը մեղավոր է կամ անմեղ է այս գործի շրջանակում, նա ասել է, որ ես այդ հարցը չեմ քննել, որովհետև ինձ ներկայացվել է մեղադրանք միայն Հարություն Գրիգորյանի մասով, այլ անձանց մասնակցության մասին ես ոչինչ չեմ կարող ասել, բայց հաղորդավարը եզրակացնում է, որ ահա, խնդրեմ, որևէ ապացույց չկա։ Դա ճիշտ չի, որովհետև դատավճիռով, օրինակ, արձանագրվել են 2 առնվազն վկաների ցուցմունքներ, որոնք, որ եթե չեմ սխալվում, նրանք դատականությամբ պնդել են իրենց ցուցմունքները, որ դեպքին ականատես է եղել Տրդատ Սարգսյանը։ Այսինքն, այս առումով ևս որոշակի քաղաքական օժանդակություն է ցուցաբերվում գործող իշխանության
Կուսակից ներկայիս արժը պատգամավոր այդ ժամանակաշրջանում մարս պետ Տրդատ Սարգսյանին։ Իսկ ինչու է դա արվում, ոչ միայն նրա համար, որպեսզի դա իշխանահաճո երանգ ստանա, այլ նաև նրա համար, որ Տրդատ Սարգսյանի եղբայրը բոլորին վերջերս նշանակվել է դատավոր։ Ընդ որում, նշանակվել է դատավոր բացասական եզրակացությամբ, քրեական հետապնդումը ոչ արդարացման հիմքով դադարեցնելու պայմաններում նրա եղբայրը նշանակվել է դատավոր, անհասկանալի պայմաններում և իրավիճակում, իսկ ում կողմից է նշանակվել բարձրագույն դատական խորհրդի առաջադրմամբ։ Իմ մոտ ստույգ կարծիք է ձևավորվել, որ բարձրագույն դատական խորհրդի ներկայիս նախագահ հանդես է գալիս բոլոր հարթակներում, բոլոր հանձնարարականներով և բոլոր գործողություններով իր նախկին կուսակցության դիրքերից և շահերից։ Այսինքն ձեր գնահատմամբ բարձրագույն դատական խորհուրդը վերածվել է արդեն քաղաքական մարմնի, փաստացի։ Ես չեմ ուզի ասեմ ամբողջ կազմով, բայց պարոն Անդրեասյանի թե խոսքով, թե գործողություններով ինձ համար դա ակնհայտ է, որի իրավունքը Անդրեասյանը չունի, որովհետև նա հանդես է գալիս որպես դատարան, որպես դատարանի կազմի դատավորներից մեկը, նա չի կարող էր թույլ տալ քաղաքական լինելու շռայլություն։ Տեսանյութում նաև նշվում է, որ հորդորում են դիմել արդարադատության նախարարությանը կամ Էթիկայի հանձնաժողովին դատարանների նկատմամբ բառույթ հարուցելու համար։ Ենթադրենք արդարադատության նախարարությունը, որը նաև մոնիթորինգով արձանագրում է, մենք արդեն ականատես եղել ենք, նման պրակտիկա ունենք, որ դատարաններին ենթարկել են պատասխանատվության իրենց մոնիտորինգի արդյունքում զեկուցակրի հիման վրա, փաստացի։ Այո, հիմա ուզում եմ հասկանալ, եթե այս տեսանյութը մոնիտորինգի ենթարկելով բարույթ հարուցեն, ենթադրենք դատավոր պարոն Հարություն Մանուկյանի վերաբերյալ, որը հիշատակված է տեսանյութում և բավականին այսպես թիրախավորված էր, համենայն դեպս տպավորությունը այդպիսին էր, բարձրագույն դատական խորհուրդը կարող է արդյոք հանդիսանալ օրինական մարմին քննելու այս վարույթը, և եթե ի վերջո նման վարույթ լինի, քնվի վարույթը, որևէ տույժ կիրառվի, սա ինքնին ընդդեմ Հայաստանի նոր վճիռների հիմք չի տա արդյոք։ Ապահման կտա, ես կարծում եմ, որ դա անիրագործելի մի պատմություն է, որովհետև տեսահոլովակը բոլոր դեպքերում պատվիրվել է բարձրագույն դատական խորհրդի նախագահի ուղեղ հանձնարարականով, և դա պետք է որ բացառող հանգամանք լինի այդ հինգ դատավորների նկատմամբ որևէ վարույթի քննության համար դախոչընդոտը, իմ համոզմամբ, դե բայց իրանք ինչպես ուզում են, այնպես էլ անում են, իմ համոզմունքը կամ հիմքերը բավարար, անբավարար լինելը այլևս որևէ դերակատարություն չունեն։ Բարձրագույն դատական խորհուրդը այլևս այնպիսի որոշումներ է կայացնում, որևէ ախերժ չունեն օրենքի, օրինական հիմքերի բանականության, դրամաբանության հետ։ Այտեսեք, երկրորդ տեսանյութում, այ Արա Մխիթարյանի վերաբերյալ շատ հետաքրքիր է, բայց թվում է, թե այնպիսի տպավորություն է տեսահոլովակից, որ դա ոչ միայն մեսիջ է պարունակում համապատասխան փաստաբանական գրասենյակին դիմելու, Տրդատ Սարգսյանին մեծարելու, չգիտեմ, օրինականացնելու այդ ողջ գործընթացը, այլ նաև մեսիջ է պարունակում, որ բարձրագույն դատական խորհուրդը դրա հետ կապ չունի, այդ գործի քննության հետ
կապ չի ունեցել, այնպես որ իզուր եք բարձագույն դատական խորհրդին կարգոցում։ Իսկ մյուս գործերի հետ կապ ունի փաստորեն բարձագույն դատական խորհրդը։ Կոնկրետ Արամ Մխիթարյանով, եթե կապ չունի, մյուսներով ունի, այս հարցօրնակի մոտ մնաց բաց։ Ինքն իրենք իրեն ձեռքով հիմքեր են ստեղծում, հետագայում ես իրենց որ ասում եմ, փինաչու տարբերակով է սարքված այդ տեսանյութերը, իրենք նույնիսկ այդքան հեռատես չեն գտնվում, որպեսզի կամ ավելի մասնագիտորեն անեն կամ փորձեն քողարկել իրենց իրական նպատակները։ Կարող է հմտության բացակայությունը կամ փորձի։ Ընդրում եմ անդրադառնանք նաև ձեր կանգատին մարդու իրավունքների եվրոպական դատարանում ձեր և ևս 7 դատավորի կանգատներ քննվում են առաջնահերթության կարգով։ Այժմ ինչ փուլում է, որևէ տեղեկություն կա ընթացքի վերաբերյալ։ Առաջնահերթություն տրված է, այո, այդ 8 գանգատներին, տեսնենք, թե Եվրոպական դատան ինչպիսի որոշումներ կայացնի, բայց բոլոր դեպքերում առաջնահերթությունը տրվել է այն հիմքով, որ խնդիրները, որոնք վարձացվում են այդ գանգատներում, համատարած են, համակարգային են, այսինքն սա արդեն բավարար պետք է որ լիներ, որ բարձրագույն դատական խորհրդի համար սա մեսիջ լինի, բայց դեռ չի եղել, իրենք կամ այդ մեսիջը չեն ստանում, կամ ստանում են այլ կերպ են ընկալում, որովհետև մենք ականատես եղանք, որ մի խումբ դատավորների նկատմամբ կարգապահական վարույթ հարուցվեց, որը նույնական էր դատավորներ Պետրոսյանի, Անտոնյանի, Բարսեղյանի և Խառատյանի վարույթի հետ, նույն փաստական տվյալներով, և մենք զարմանալիորեն տեսանք, որ այդ խումբ անձինք, խումբ դատավորներ, համենայն դեպս նրանց լիազորությունները չդարեցվեցին քվեարկության արդյունքներով, բարձրագույն դատական խորհրդում քվեարկության արդյունքներով։ Եթե նրանցից մեկը նաև Քավոր Սոնիկ հարաբերություններ ունի Կարեն Անդրեասյանի հետ, այս չհերկված լուրերի, սա հանրահայտ է, նրանք էլ չեն հերքում, մենք գիտենք, որ Տիկին Թումանյանցը ուղղակի ենթակայության տակ է գտնվել պարոն Անդրեասյանի արդարադատության նախարար լինելու օրոք, հանրահայտ է նաև, որ Տիկին Մկոյանը սանիկական, քաղաքական սանիկական հարաբերություններ ունի պարոն Անդրեասյանի հետ, և դա առանձին դեպքերում դա խոչընդոտ է վարույթից հեռացվելու համար, փաստորեն մենք կարողացանք տեսնել, որ պարոն Անդրեասյանը իր վարույթով ինքնաբացառք հայտնել, բայց դա խոչընդոտ չի, օրինակ, երբ այլ դատավորի վերաբերյալ գործը քննվում, որպեսզի նրանք միասին, միահամուռ քվեարկեն նույն դիրքերից, նույն կերպ քվեարկություն իրականացնեն։ Իդեպ, ես մի փոքր մի բան ավելացնեմ, բարձրագույն դատական խորհրդում դա արդեն որդեգրված պրակտիկա է, որ որոշակի պայմանավորված դեպքերում այս խումբ մարդիկ են դուրս գալիս կազմից, այն խումբ մարդիկ են դուրս գալիս կազմից, բայց որոշումը պետք է լինի արդեն շատ կոնկրետ։ Օրինակ, մենք կարողացանք տեսնել, ինչքան երկակի եռակի ստանդարտներ կարող ենք մենք ունենալ։ Մենք գիտենք, որ դատավոր Անապելոսյան իր ազորությունները դադարեցվել են այն հիմնավորմամբ, որ 4 դատական գործով դատական ակտերը ուշացվել են։ Մենք ունենք հենց Անապելոսյանի դեմ քվեարկած, այսինքն անձը գտել է, որ բավարար հիմքեր կան դադարեցնելու է լիազորությունները, որտև դա ընդհանրապես մի բան է, որ 4 գործով դատավորը ուշացնի դատական ակտերը, նրանցից մեկն է Նաիրա Հովսեփյանը, դատավոր Նաիրա Հովսեփյանը, որը հարյուրավոր գործերով նույն գործողությունները կատարեց, դատական ակտերը մինչև հիմա անձինք չեն ստանում, փաստաբանները չեն ստանում, բայց նրա դեպքում դա այլ կերպ աշխատեց,
Որով Առաջխաղաց հետև մտնեց։ առաջ խաղացում ունեցավ, իր նկատմամբ կարգապահական վարույթ չհարուցվեց, ազգային ժողովը միահամուռ նրան ընտրեց վճռապետ դատարանի դատավորի պաշտոնում, և իր գործերն էլ մինչև հիմա իմ տեղեկություններով պատշաճ չեն հանձնվել գրասենյակ, նույնիսկ որպեսզի գոնե օրերից մի օր ավարտ ունենան։ Մի ուրիշ դեպքում մենք ունեցանք, որ մեկ այլ դատավորի վերաբերյալ նույն ապովանդակ կարգապահական վարույթով, բայց այլ պատիժ ընտրվեց։ Այսինքն մենք կարող ենք արդեն արձանագրել, որ եթե դուք ուզում եք դատավոր աշխատել, հարգելի նախկին գործընկերներ, դուք պետք է ավելի լայն ժպտաք պարոն Անդրեասյանին։ Հակառակ դեպքում դուք կարող եք ունենալ խնդիրներ։ Ի դեպ, դուք անդրադարձաք, որ Տիգինե Հովսեփյանը տեղափոխվել է վճռավեր դատարան, բայց վերջերս նաև Զնակության դատարանի դատավոր, Բարձրագույն դատական խորհրդի անդամ Արթուր Աթապեկյան տեղափոխվեց վճռավեր դատարան։ Մենք տեսնում ենք, որ խորհրդի անդամները խորհրդի անդամ ընտրվելուց հետո հաճախ են ներառվում են առաջ խաղացման ցուցակներում, ունենում են առաջ խաղացում։ Կարծես թե Բարձրագույն դատական խորհուրդը, այսպես ճակերտավոր ասած, տրանզիտի է վերածվել առաջ խաղացման համար։ Ի սկզբանե այդպես է եղել բոլոր այն անձինք, որոնք որ ընդգրկված են եղել Բարձրագույն դատական խորհրդում, բոլոր այդ անձինք միշտ առավելություն են ունեցել մնացած բոլոր նույն կարգավիճակով կամ նույնիսկ առավել մեծ փորձ ունեցող, ավելի հմուտ, ավելի լավ համբավ ունեցող, ավելի հեղինակություն, որպես դատավոր հեղինակություն ունեցող անձանց նկատմամբ։ Այդ բոլոր անձինք միշտ առաջնահերթությամբ նշանակվել են առաջ խաղացման ցուցակով։ Մենք ունենք այդպիսի բազմաթիվ դեպքեր։ Այո, Արթուր Աթարբեկյանը գնաց վճռաբեկ դատարան, Նաիր Հովսեփյանը գնաց վճռաբեկ դատարան, Պարոն Մակյանը նշանակվեց վերաքնիչ, եթե չեմ սխալվում, հակակոռուպցիոն դատարանում, Պարոն Չիչոյանը նշանակվեց համապատասխան պաշտոնում, Լիպարիտ Մելիքջանյանը նշանակվեց, ես կարող եմ անթիվ անհամար անուններ ասել։ Բարձրագույն դատական խորհրդում անդամություն ստացած անձը ուղղակի խնդրում է իր գործընկերներին, որպեսզի իրեն ընտրեն ու վերջ։ Պարոն Վարդանյանն էր, եթե չեմ սխալվում, արշակ, որ հայտարարեց իր խոսքում իմ տեղեկություններով ընդհանուր ժողովում, որ չի պատրաստվում այս Բարձրագույն դատական խորհրդի անդամի աթոռը օգտագործել ի նպաստ անձամբ իրեն, այսինքն առաջ խաղացման դիմել այդ աթոռում գտնվելով։ Տեսեք, ստեղ մի հատ ուրիշ խնդիր էլ կա։ Մենք գիտենք, որ բազմաթիվ քննարկումներ եղան կապված Անցման հետ։ ծանոցման, ծանոցումների հետ, տարբեր դատավորների ծանոցման հետ, հա՞։ Եվ խնդիրը նրա մեջ էր, դեպարտամենտներ համենայն դեպս այդպես ներկայացնում, որ մենք ծանոցում ենք միայն այն անձանց, որոնք գնում են տվյալ կվոտայի մեջ։ Կվոտան ինչ է նշանակում, մեր հեռուստադիտողի համար էլ ասեմ, սա նշանակում է, որ օրենքը նախատեսում է գենդերային հատկանշով կամ այն մասնագիտացմամբ կամ այն դատավորի դատարանի կողմից կոնկրետ տեղ, որպեսի Բարձրագույն դատական խորհրդում մեծ հաշվով ներկայացվածություն ունենան բոլոր մասնագիտացումները, բոլոր գենդերը, այսինքն արական եւ եկական սեռի ներկայացուցիչներ լինեն եւ հավասարապես ներկայացվան նաեւ մասնագիտացումները։ Հիմա մենք ունենք ֆանտաստիկ իրավիճակ։ Բարձրագույն դատական խորհրդում նստած են 3 հոգի վճռաբեկ դատային դատավորներ։ Ընդ որում մեկը նշանակվել է Կարինե Անդրեասյանի գալուց հետո անմիջապես, երկուսը նշանակվել են նույնպես Կարինե Անդրեասյանի օրոք համապատասխան
Եվրոպական դատարանում գանգատի հիմքով վիճելի բարձրագույն դատական խորհրդի որոշումները կայացնելուց հետո Այսքան կողմքը վերարկելով թափուր են ազատել ոչ փակուղթից։ միայն Տիկին Հովսեփյանի դեպքում առհասարակ ունիկալ է ստացել, որովհետև նա քվեարկել է օրինակ պարոն Անտոնյանի, պան Պետրոսյանի և պան Բարսեղյանի լիազորությունները դադարեցնելու օգտին, մի ամիս հետո առաջադրվել է, կամ 2 ամիս հետո առաջադրվել է իրենց կաբինետում նստելու համար։ Իմ համար այս բարոյականությունը անընդունելի է, այս չափանիշը, այս տարբերակը անընդունելի է, բայց Տիկին Հովսեփյանի համար օքեյ է։ Ամփոփելով զրույցը, Տիկին Աշխարհյան, ինչպես այսօր կբնորոշեք դատական համակարգում ստեղծված վիճակը, կարծես թե Անդրեասյանին հաջողվել է իր բռի մեջ վերցնել համակարգը, ինչը չէր հաջողվում անգամ Գագիկ Ջահանգիրյանին, և ինչ լուծումներ կարող եք առաջարկել։ Ճիշտ ասած, ես մշտապես լուծումներ եմ առաջարկում, մինչև այսօր էլ առաջարկում եմ, որպես դատավոր եմ առաջարկել լուծումներ, այլ հարց է, որ իմ ձայնը հավանաբար այդքան բարձր չի հնչել, ինչքան որ պետք է հնչեր։ Հասկացել եմ նաև, որ լուծումները առաջարկելը անշնորհակալ գործ է, բայց ես ուզում եմ ոչ թե լուծում առաջարկեմ, այլ զգուշացնեմ, որ անպայման գալու է քարերը հավաքելու ժամանակը։ Դա կցանկանամ իմ նախկին գործընկերներին էլ ասել, և բարձրագույն դատական խորհրդի անդամներին էլ ասել, և անպայման դրա մասին հիշեցնել նաև բարձրագույն դատական խորհրդի նախագահին։ Այդ ժամանակը գալու է։ Շնորհակալ եմ Ես էլ հետաքրքիր զրույցի շնորհակալ։ համար։ Հիշեցնեմ, որ Փաստինֆոյի տաղավարում հյուրընկալել էինք Երևանի ընդհանուր իրավարության քաղաքացիական դատարանի նախկին դատավոր, փաստաբան Զարուհին Աշխարյանին։